այսինքն գիտեմ տարբեր նույնիսկ բարձր աստիճան պաշտոնյաներից ունեն տեղեկություն ուղակի այդքանը, որ իրանք են ինձ ասել, որ մի խառնվի, սա այդտեղից է գալի այդ ամեն ինչ։ Դե մեր երկրում ինչպես են փողերի ատկապները արվում, դուք շատ լավ գիտեք երևի, այ դուք ինչ-որ ձեր լրագրողական բաները երևի կատարել եք, հետաքննությունները կատարել եք, տեսել եք, օրինակ այդ Մաքինզի ընկերությունը տվել են մի քանի $100,000 բան, որ ես նույն նյութը ցանկացած տնտեսագետ կամ ավիացիայի կապ ունեցող մարդ կարող էր այդ նույն բանը անվճար անել։ Կան բազմաթիվ դիսերտացիաներ տնտեսագետներ, որոնք տեխնատուրական կամ դոկտորական են պաշտպանել ավիացիայի գծով, և այդ նույն բաները իրանք գրել են։ Կա երկու մոտեցում, ազատականացնել կամ ոչ։ Հիմա IMF-ը ընդդում է, որ պետք է ամեն ինչ ազատականացնել մեզ մոտ։ Թե ինչպես է դա առնչվում Ռուսաստանի շահերի, այդպես ստացվեց։ Ես չեմ կարող պնդել, որ ընդեղ ռուսական շահերը պաշտպանող մարդիկ կան այդ կազմակերպություններում, հնարավոր է կան։ Այսինքն կարող է ռուսական կողմն ավելի ճկուն գտնվել այս կապը։ Դե որտեղ մենք իրանց ազդեցության տակ ենք, ոչ թե եվրոպական կամ ամերիկյան ազդեցության տակ ավելի շատ, քանի որ մենք ռուսական ազդեցության տակ ենք, իրանք ավելի շուտ ոտը դրեցին այս ոլորտի մեջ։ Եվ դի հեշ պատահական չէ, որ Ռոսաերոնավիգացիան, որ հայտարարեց, առանց որևէ քննություն կամ ինչ-որ դիմում անելու, միանգամից մասմեդիային ուղարկեց այդ հաղորդագրությունը, որ Էր Արմենիան մեզ այսքան գումար պարտքե, և տենց քաղաքականություն այս առաջի անգամն է, որ նման բան է վարում։ Արմավիայի դեպքը ուրիշ էր, Արմավիան իրոք կուտակել էր շատ մեծ պարտքեր, և Արմավիայի նկատմամբ ոչ միայն Ռոսաերոնավիգացիան էր, բայց մամուլում իրանք ոչ մի հաղորդագրություն չէին գրել, դա ներքին կարգով էր արվում։ Հետո, եթե դուք հիշում եք, Արմավիան դա Արմավիա չէր սկզբից, Սիբիր էր, թե ոնց Սիբիրի, դա էլի արդեն ռուսական էր այդ ընկերությունը, և ոնց եղավ, որ Սիբիրից խլեցին այդ մասնաբաժինը, դա էլ շատ մութ պատմություն։ Ես մանրամասները որոշ չափով գիտեմ, բայց քանի որ չեմ կարող ինչ-որ ավելի ասել, քան կա, այդ ձեր հետաքննությունները։